Աշխարհը մի անգամ ինձ համար փոխվեց, երբ հանկարծ քեզ տեսա, իմ անուշեյակ սիրտը իմ այդ պահից շատ արագ բամբախեց, ու դարձար ինձ համար ամենից թանկ, քեզ սիրում եմ շատ, իմ կյանքի մաս, իմ առաջին սեր, իմ միակ, իմ երազանք. Քեզ սիրում եմ շատ-շատ, լինենք երջանիկ, երկնքում դու փայլող իմ միակ ազգիկ, քեզ սիրում եմ ես անպիճան։